Մոտ մեկ ամիս ու կրկին Հայաստանում է Եվրոպայում խոշորագույն ՍՑՍ դիզայն ընկերությունների խմբի սեփականատեր Ալեքսանդր Բոյցը։ 40-ից ավելի իտալական խոշոր արտադրողների հետ գործակցող ու 35 տարվա պատմություն ունեցող ՍՑՍ դիզայնը շնորհիվ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ ունեցած վստահության և նրա հեղինակության եվրոպական շուկայում կներկայացնի նաև հայկական արտադրանքը։ Հանդիպումը կոշիկի արտադրությամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչների հետ է։ Պայմանավորվածությունները հստակ են, իսկ երաշխավորը Գագիկ Ծառուկյանն է։ Մարգելի գործընկերներ, հիմնական մեր հանդիպումները տվեց իր արդյունքը, արդեն մեր եվրոպական եվրոպացի գործընկերը, մեր ապրանքները, որը տեսել են, ներկայացել է ամբողջ Եվրոպայում, բոլորը տեսել են, համապատասխան քննարկել են և եկել են այն համաձայնության, որ արդեն դրա կարիքը կա, պահանջը կա, հավանել են և որակը, և աշխատանքը, և տեսքը, որը այսօր ինքը եկել է արդեն պատվիրելու։ Հիմնական այսօր պատվերելու է մեկ մեքենա, դա փորձնական, ասենք թե տեղափոխման համար, ոչ թե ապրանքի, այլ տեղափոխման համար, թե ինչ պրոբլեմներ, ինչ խնդիրներ կա տեղափոխելու համար, Ռաստամոշկայի համար, ճանապարհի հետ անցման համար, և դրանից հետո հենց տեղ հասավ, արդեն պարբերաբար պատվերը լինելու։ Մենք դուրս ենք գալի եվրոպական շուկա, իհարկե մեր երաշխավորությամբ, որ անպայման շատ ուշադիր պետք է լինեք, որ որակը տեղը լինի, դա արդեն մեր երկրի պատվի խնդիրն է, ձեր պատվի խնդիրն է, որտեղ մեր ապրանքը արդեն դուրս է գալի Եվրոպա, ինքը իմ երաշխավորությամբ այդ ծանության տակ մտել է և ասենք թե վերցրել է իր վրա իր պատասխանատվությունը։ Պատմության մեջ, որ այսօր դու կարողանաս համախմբվել և այսպիսի մարդ ունենալ, որ նա կարողանա մեր ապրանքը եվրոպական շուկայում իր խանութներում, իր ընկերներին, ծանոթներին երաշխավորելով, դա ամենամեծ բանն է։ Այնպես որ դուք արդեն այսօր բանից կարող եք համապատասխան նմուշները տալով, հաշվի համարը տալով, պայմանագիր կապելով, գումարները փոխանցելով դուք սկսեք աշխատել։ Եկան, տեսան, ծանոթացան ու հավանեցին։ Հայկական արտադրանքը կարող է մրցունակ լինել եվրոպական շուկայում, հանդիպելով հայ արտադրողների հետ, ծանոթանալով ներկայացված ապրանքներին ու ստանալով Գագիկ Ծառուկյանի երաշխավորությունը, այս համոզմանը եկան եվրոպացի գործարարները։ Փետրվարի կեսերին Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ մի հարկի ներքո մեկտեղվեցին ՍՑՍ դիզայն ընկերությունների խմբի սեփականատերերն ու ներկայացուցիչները։ Չեխիա կատարած այդ ընթացքում Գագիկ Ծառուկյանը նրանց խոստացել էր օգնել Հայաստանում բիզնեսի ցանկացած ճյուղի ներկայացուցիչների հետ կապեր հաստատելու գործում։ 100-ից ավելի գործարարների հետ հանդիպման ժամանակ Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն հայտնեց իր հեղինակությամբ երաշխավոր լինել, որպեսի փոքր ու միջին բիզնեսը հայտնվի շահիկան վիճակում։ Իսկ որակի հարուստ պատմություն ու մեզ ներուժ ունեցող հայկական արտադրանքը ներկայացվի մեր երկրի սահմաններից դուրս։ Խոստումը կարճ ժամանակահատվածում վերածված է իրականության։ 1.5 ամիս ու արդյունքը զարմացնող է։ Հայաստանում արտադրված կոշիկների առաջին խմբականակը շուտով կբռնի դեպի Եվրոպա ճանապարհը, հետագայում ապահովելով ավելի մեծ խմբականակի ներկայացվածություն բազմաթիվ երկրներում։ ՍՑՍ դիզայն ընկերությունների խմբի սեփականատեր Ալեքսանդր Բոյցը այս ընթացքում պայմանավորվածություններ է ձեռք բերել բազմաթիվ երկրներում ցուցադրություններ կազմակերպելու համար՝ Գերմանիա, Լեհաստան, Ռուսաստան, Ղազախստան, Ուկրաինա։ Շարքը շարունակելի է։ Начал решаться, то есть тот немец, который приезжал, господин Фридель, уже провел определенную работу. В следующий раз мы уже приедем с двумя заказчиками из Германии, которые проявили интерес. Они будут также заказывать пробные заказы свои размещать. В этот раз мы разместим для нашей компании первый грузовик. Посмотрим до приезда немцев, какие технические вопросы возникнут. Опыта работы нет, то есть мало ли, может, какой-то сертификат, в растаможке какой-то вопрос возникнет, с тем, чтобы уже когда приедут взрослые оптовики, чтобы уже этих технических проблем у нас не было. Եվրոպայում մեծ հեղինակություն վայելող ՍՑՍ դիզայն ընկերությունների խումբը հայ արտադրողների հետ գործակցության հիմքում հաշվի առել Գագիկ Սարուկյանի երաշխավորությունն ու հեղինակությունը։ Նախ ապրանքի 30%-ի վճարում պատվերը տալիս, մնացածը կփոխանցվի ապրանքը պատրաստ լինելուն պես։ На самом деле гарантию дали вы, спасибо еще раз огромное, потому что это очень важный шаг. Что касается сейчас того заказа, что мы будем размещать 30%, это европейские стандарты получат производители сразу после размещения заказа, 70% перед отправкой. И так будет с каждым небольшим, да, заказом. Если мы говорим будет о торговых сетях, крупных торговых сетях, в которых 40, 60, 80, 700 магазинов, в Европе есть стандарт, значит они хотят отсрочку платежа на 60 дней. Я так понял, что вы выразили готовность помочь в этом плане, да, мелким производителям? 50% я сам отдам, что они работают, а потом это мне вернете. Ну, естественно. Ժամանակն է, որպես իր որակով ոչնչով չզիջող հայկական արտադրանքը ճանաչելի դառնա աշխարհին։ Առաջին քննարկման ժամանակ հայտարարեց Գագիկ Սարուկյանը, պատրաստակամություն հայտնելով աջակցել թե գործնական, թե ֆինանսական հարցերում։ Ես իրենց այդ պայմանավորվել եմ, որ ինքան անգամ էլ ասեցի, եթե հարկ լինի, ես կֆինանսավորեմ,
Патвера линема инкесор патвера талиса, анмичапес зера пранки, ересун токос гумар, анмичапес поханцума дзес. Орду карогана, кама патасхан. Инча анажет, ка вор генек, еп сксек ашкатан катал, хэнц еп вор патрас дегав гумара поханцума, нор апранка танума. Ора да асэнк тэ мэр арачак нэгэл, вор дук негуцюн чкашек, анмичапес сэнт патвера тэвэц, ересун токосу дзер хашвин нэстума, апранка патрас дегав, ётанас токосу поханцум танума. Авели мец партнери хамар вор линелуя, антег линелуя норит, а сенкте воште ерсун, хитсун токос надзес поханцвело, ев ватсун орхето, амбоч гумар на поханцвело. Эли виес пайманауле вордук негочун чкашек, вор каругана кашкатан ки хамар гумару ненак, мец кампанианер, а сенк мец аселов химнакал хосакцуна гнма, ерекиш 4 миллион зуйки масин нахнакан. Որ կարող եք ասենք թե աշճանաբար ընդլայնել, հզորացնել, դա արդեն պայմանավորվածությունը կա, որ ասենք շողորումեր են բացելու հայկական ապրանքի, հագուստի և կոշիկի և ամենակարևոր հարցը, որ դուք պետք է միշտ 3 ամիս, 5 ամիս առաջ նմուշները ձեր ասենք թե ինչ որ դուք պատրաստել եք ասենք ամառային, ձմեռային, գարնանային, աշնանային, մի 4 ամիս առաջ նմուշները պետք է դուք իրենց արդեն ծանոթացնեք, ուղարկեք. Որին կարդեն համապատասխան այդ պատվերները կատարի։ Ես երաշխավորն եմ, իսկ դրա համար իրենք շատ վստահ, հանգիստ աշխատում են, ես ասեմ, ժողովրդին պետք է չնեղացնենք, որ այդ մեծ կամպանիաները, որը դա կարգն է եվրոպական, որ մեծ պատվեր եթե տալիս է, նա ասում է, վաճառքից 60% գումարը գտամ։ Ասեմ, դա էլ ես կանեմ, ես իմ հետ կպայմանավորեք, ես 50% գտամ մարդկանց, որ դուք ուզում եմ բանկերի տոկոսների տակ չեննեք, որ ձեր աշխատածը չտանեք նորից բանկերին տակ։ Այլ գոնե կարողանա կար ժամանակում ոտքի կանգնել։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է հայ արտադրողներին լինել պատասխանատու և նախանձախնդիր իրենց արտադրանքի որակի հարցում։ Հայկական արտադրանքի պատիվը բարձր պահել եվրոպացի սպառողների մոտ։ Այսօր մեզ բախտը վիճակվել այդ հզոր կամպանիաների հետ աշխատենք։ Կախված է որակից, նայեք, թող ասենք թե 50-ը ավել չլինի, բայց որակը, որ մենք օր-օրի տարին տարվա վրա ավելի ընդլայնվենք, ավելի հզորանանք, որ ասենք թե այդ բրենդը հայկական բոլորի համար էլ ընդունելի լինի, որ եթե հայկական է, ուրեմն որակը լավն է, ամեն ինչը լավ։ Ամենակարևորը ասում եմ, մեր աշխատանքի իր արդյունքը տվեց, հիմնական կախված է ձեզնից, որ պետք է հետևեք որակը, ամենաբարձր մակարդակի լինի։ Բոլորդ էլ լավ հիշում եք, սովետականության ժամանակազրծում ամբողջ Ռուսաստանի ասես սովետականության կոշիկը Հայաստան էր արտադրում։ Իտալական չէին վերցնում, հայկականն էին վերցնում։ Բայց ասենք թե անվորակ սարքելով, որ հեղինակազրկեցին։ Իսկ այսօր մենք պետք է ասենք թե մոդելները բոլորից ավելի լավ, ասենք մենք տաղանդավոր մարդիկ ունենք, որ կարան գծեն, ձևավորեն, սարքեն, որ հերթով կարելի է վաճառել։ Անհրաժեշտ քանակությամբ պատվերների ապահովման ու ըստ ժամանակացույցի մատակարարման համար հանդիպման մասնակիցներին Գագիկ Ծառուկյանն առաջարկում է գործակցել կոշիկի արտադրությամբ զբաղվող այլ կազմակերպությունների ու ձեռներեցների հետ։ Սա աջակցություն կլինի նաև փոքր բիզնեսին։ Հիմա նեղվում եք, ասում տղաներ կան, որ ցեխեր ունեն 2-3 հոգանոց։ Իհարկե, պետք է դուք էլ ասեք, թե կարողanak մարդկանց մի քիչ ընդլայնել, քաշել գործի մեջ, որ մի քիչ այդ մարդկել կարողանան ապրել։ Իրենց հարցը ո՞րն է, հարցադրումը որ դնում է, ոչ թե մի անգամ տվեցիր ու չտվեցիր, կամ գարնան տվեցիր, աշնան չտվեցիր, այլ դուք պետք է իմանաք, որ պարբերաբար արդեն պետք է այդ արտադրանքը լինի։ Որպեսի կողմերը միմյանց հետ աշխատելու հարցում խոչընդոտներ չունենան, Գագիկ Ծառուկյան իր գրասենյակի հարևանությամբ տարածք է տրամադրել արտադրատեսակների ցուցադրության համար։ ՍՑՍ դիզայն ընկերությունների խմբին առաջարկվում է այդտեղ ծավալել իրենց գործունեությունն ու կազմակերպել հանդիպումները։ Ուրեմն հատուկ ես ներքևի հարկային կողքի շենքը հատկացրել եմ իրեն օֆիսային շոու որպես շոուրում։ Մշտական այդ շենքը ես տրամադրել եմ իրեն այդ կազմակերպության համար։ Ասենք թե հիմա դրսից գալիս են եվրոպացիներ։ Հիմա ուզում են նայեն, ոչ թե ինքնեն ասենք թե ամբողջ Հայաստանով 80-100 ցեխեր հատած գնան, այլ այդ շորումում ամեն մեկ իր անկյունը կունենա։ С вашей помощью здесь сегодня откроется благодаря вам шоурум. Для чего шоурум нужен будет в этом здании? Потому что когда приедет делегация 1-2-3 человека, а их они будут регулярно приезжать, объезжать все 42 завода, это нереально. Поэтому Гагик Николаевич предложил свое помещение, будет устроен как классический шоурум, где будут представлены все фабрики, будет стоять, то сюда будет делегация приезжать, здесь смотреть, здесь размещать заказы, чтобы мы не мотались по всей Армении. Я думаю, что это и вам, и нам будет удобно. Բացառիկ հնարավորություն ու նոր շուկաների գրավման հեռանկար։ Այսպես են գնահատում արտադրողները Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ ձեռք բերված այս պայմանավորվածությունը։ Սալի, Արմոս, Ռոբերտո, Հելեն, Մաքսոլ, բազմաթիվ ընկերությունների կողքին ներկայացված են նաև վերջինները։
Հայկական կոշիկը հին պատմություն ունի և մեր հյուրերը իհարկե գնահատել են մեր կոշիկների արժեքը և մենք շատ հույս ունենք, որ կոշիկները եվրոպական շուկայում կգնահատվեն և կլինի երկարաժամկետ համագործակցություն։ Շատ գնահատելի է, շատ գովելի է, որ մեր գործարարը նման առաքելությունը հա վերցրել և կատարում է նման մեծ գործառույթ, որ կազմակերպել է և այսպեսի մեծ հյուրերի են հրավիրել և կազմակերպումը հրավիրելը չէ, կազմակերպում է ամբողջ պրոցեսը, մինչև սկզբից մինչև վերջ, նույնիսկ եթե անհրաժեշտ լինի նաև ֆինանսավորում։ Շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանից, որտեվ ամեն ինչով օգնելու է ինքը, երաշխավորա լինելու, աշխատելու ենք, որ որակով արտադրենք, որպեսզի ոչ մի խնդիր չունենանք։ Լավ է, մենք տեսնում ենք, որովհետև մարդ, որը որ կարողանում է մտածել և դիմացինի մասին, և հայ ազգի և արտադրության տնտեսության զարգացման մասին, Գագիկ Ծառուկյանն է, դրանով աջակցում է, մնացածը մնում է մեզանից, մենք ինչ կարանք անենք, ինձ թվում է բոլոր արտադրողներն էլ կհասցնեն ինչ որ անել, արդարացնել, որակը պահել, ազգի պատիվը բարձր պահել։ Սա շատ ողջունելի քայլ էր և ճիշտ ներդրումների քաղաքականության դեպքում մրցունակ կարող է լինել ամբողջ աշխարհի, թվում անգլիական, իտալական, հոլանդական, շատ հայտնի ավստրիական կամպանիաների հետ։ Արջևում գործակցությունն է նոր ոլորտներում։ Շնորհիվ Գագիկ Ծառուկյանի և SCS Design ընկերությունների խմբի գործակցության հայկական արևահամ չրեղենն ու մուրաբաները առաջիկայում ևս կներկայացվեն այլ երկրների սպառողներին։ 1200 սննդի կետեր ունեցող խոշոր Սիբիրիա Գրուպ ընկերությունների խմբի հետ է պայմանավորվածությունը։ Հիմա մեր գործընկերը և պարտավոր և այնտեղ ներկայացել է հիմնական արդեն որ ներկայացել է մեր երկիրը, մեզ։ Այսօր ուզում են ավելի սննդամթեր կետել գործ ունենան, որ ասենք թե համապատասխան մուրաբաների, կամպոտների, չրերի։ Հիմա մենք պատրաստել ենք նմուշները, ուղարկում ենք այդ անման նույնպես շորում ներկայացնի համապատասխան, որակը, տեսքը, գինը, մենք պետք է նույնպես դա կազմակերպենք, իրոք մեծ գործա, որ մենք կարողանանք ասենք թե այդ աշխատանք կատարել։ Այսօր հասկանալի է, բոլորն ասում են տնտեսական ճգնաժամ, հասկանալի է տնտեսական ճգնաժամ զարգացման, հզորացման համար, բայց առօրյա կյանքի համար։ Միևնույն է, մարդիկ հագնում են, մարդիկ և կոշիկ, և ասենք թե հագուստ, և թե, և մուրաբա, այնպես որ առանցնապես բան չկա, հիմնական հարկավորը կազմակերպել, վստահություն լինի, գարանտիա լինի, որ մարդիկ կարողանան վստահ իրոք գործ բռնեն և կարողանան աշխատեն։ Հիմա այդ հնարությունը մեզ տրվել է մեր ընկերոջ միջոցով, որ ինքը որպես երաշխավոր եվրոպացիների համար, մենք էլ երաշխավոր իրեն համար, որը դա մեկը մյուսի հետ համագործված պետք է աշխատեն։ С тем, с кем мы беседовали, генеральный директор Сибирия Групп, но это обуви не касается, касается продуктов питания, он говорит, мы раз в 6 пытались начинать работать с Арменией, у нас ничего не получилось, они не понимают нас, мы не понимаем их, вот, мы не знаем, получим мы товар, не получим мы товар, поэтому эту тему они закрыли. И всем скажу, что гарантия, если не получат, это я буду платить их на деньги обратно. Պատրաստեք որակով ու խնամքով պահպանեք պայմանավորվածությունները։ Հայ արտադրողներին հորդորում է Գագիկ Ծառուկյանը իր հերթին խոստանալով ցանկացած հարցում լինել նրանց աջակից։ Քրիստինե Սուքիասյան, Հովհաննես Քյուրքչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։